Միջազգային քրյական դատարանում բարձրացվել է Հայաստանի Հանրապետության դրոշը, որին հաջորդել է Հայաստանի Հրոմի ստատուտը 124-րդ ծրագրող երկրի անդամակցության նվիրված պաշտոնական միջոցառումը։ Բացման արարողության ժամանակ Հայաստանի անդամակցության համար շնորհավորել են միջազգային քրյական դատարանի նախագահ Պյոտր Հովմայսկին, միջազգային քրյական դատարանի անդամ երկրների համաժողովի նախագահ Պայվի Կաոկորանտային, որին հաջորդել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Մելիքը այս այն ելույթը նախարարն ասել է որ հրոմի ստատուտը ի թիվս այլ մեխանիզմների իրական ներուժ ունի կանխելու հետագա էսկալացիան եւ ոչռագորցությունները դառնալով մեր տարածաշրջանում կայունության եւ կայուն խաղաղության ուղենիշ նա հավելել է Ցավոք, մեր տարածաշրջանում մենք բախվեցինք ոչ միայն հիմնախնդիրը խաղաղ ճանապարհով լուծելու կամքի բացարձակ բացակայությանը, այլև պատերազմ, ատելություն եւ ահաբեկություն տարածելու ակնհայտ մտադրությանը։ Հայաստանի հարապետության դեմ շարունակվող agressիաները եւ մեր ինքնիշխան տարածքների օկուպացիան, հայերի դեմ իր գործած սարսափելի ոչռագործությունները, լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումը, որոնց հետևանքով ավելի քան 100.000 հայ ստիպված են եղել փախչել իրենց տներից, ապաստան գտնելու Հայաստանում։ Ունեցած նաղetàլի հումանիտար հետևանքներ եւ շարունակում են անմիջական վտանգ ներկայացնել մեր տարածաշրջանի համար Mirzoyan-ը վստահեցրել է միջազգային քրյական դատարանն այսօր պայքարում է ցեղասպանության, սարսափների, պատերազմական մարդկության դեմ հանցագործությունների եւ ագրեսիայի դեմ։ Նախարարի խոսքով միջազգային քրյական դատարանի նկատմամբ Հայաստանի հետևողական գործակցության մոտեցումը նպատակ ունի կանխել ամենածանր հանցագործությունները։ Միջազգային համայնությունում օրենքի գերակայության ամրապնդումը եւ միջազգային քրյական դատարանն առավել համընդհանուր դարձնելը Հայաստանը հավատում է, որ չափազանց կարևոր է միջազգային տվյալական համակարգի ստեղծումը, որը կապահովի ցեղասպանություն եւ այլ ծանր հանցագործություններ կատարած անձի Mirzoyan-ը հավաստիացրել է, որ ՊԵՏ Հրոմի ստատուտի նոր մասնակից պետություն Հայաստանը կլինի միջազգային քրիական դատարանի ակտիվ անդամ եւ ԵԱՊԵՏ կը ըստի մասնակից պետությունների համաժողովի աշխատանքներին։ Միջոցառման վերջում միջազգային քրիական դատարանի նախագահը Mirzoyan-ին է հանձնել Հրոմի կանոնադրության հատուկ թողարկման օրինակ։ Միջոցառման ժամանակ Հայաստանի արտգործնախարարի ելույթը կրկին նյարթայնացրել է Բաքվին։ Անմիջապես արձագանքել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը, ղեկավարով Արարատ Միրզոյանի հայտարարությունը։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան ហាճիզադեն փորձել է մեղադրել Հայաստանին միջազգային իրավunքի սկալ մեկնաբանման համար։ Մենք կտրականապես մերժում եւ դատապարտում ենք Ադրբեջանի դեմուղված հայտարարությունը։ Bornarvelə Hayastani Artgorts Nakharaş Ararat Mirzoyan'i kogmit 28 fevralyutin mijazgayin khriakan dataran'i hromi kanunadrut'yana Hayastani miyanalu aroghutsyan zamanak. Ais yeluyt'e yevs mek'ankam ts'uits'e talis vor Hayastani miats'uma hromi statut'in ports'er, oktagorts'elayt institutnern irants anhiman pahanjneri, charamit gortzoghut'yunneri, ateluts'yan kharoz'i apaterekatvuts'yan yev mijazgayin iravunk'i sxal megnabanman hamar. Արարատ Միրզոյանի հանդիպումները Նիդերլանդներում շարունակվում են։ Տեղի է ունեցել նաև առանձնազրույցը Պյոտր Հովմայսկիի հետ քննարկել հրոմի ստատուտի կիրառման նաև հարավային Կովկասում կայունության ու անվտանգության առընչվող հարցերը։ Հագայում Արարատ Միրզոյանը հանդիպել է նաև Պայվի կաուկորանտայի քիմիական զենքի արկելման կազմակերպության գլխավոր տնօրեն Ֆերնանդո Աเรียսի հետ։ Վերջինս հետ հանդիպմանը քննարկվել են Հայաստանի եւ քիմիական զենքի արկելման կազմակերպության միջև գործակցության հարցերը։ Միրզոյանը շեշտել է Հայաստանը կարևորում է քիմիական զենքի արգելման կոնվենցիայով ամրագրված հանձնarrությունները։ Ինչն իր արտացոլումն է ստացել նաև Հայաստանի կողմից փաստաթղթին միանալուց ի վեր երկրում իրականացված օրենսդրական բարեփոխումներով։ Ֆերնանդո Աเรียսնel ներկայացրել է վերջին շրջանի զարգացումների պայմաններում կազմակերպության համար առկա մարտահրավերները, այդ թվում կոնվենցիայով սահմանված մանդատի իրականացման համատեքստում։ Ավելի վաղ Հայաստանի արտգործնախարարը Հագայում հանդիպում էր ունեցել նաև Նիդերլանդների Թակավորության արտգործնախարար Հանկ Բրաունսլոթի հետ։ Կողմերը քննարկել էին հայ-նիդերլանդական երկկողմ ողորակարքի եւ քաղաքական երկխոսության ընթլայման հերանեկանները, նաև Հայաստանի եւ Եվրոպական միության միջև գործակցությանն առնչվող հարցեր Սոնայգիշյան Free News ազատ լուրեր